Հովհաննես Թումանյանի նամակը Ավետիք Իսահակյանին։ Ես չեմ ուզում եւ չեմ կարող երկար ու բարակ գրել մեր երկրից, թեեւ դու հարցնում ես։ Կարճ ասեմ։ Մենք թե դրսից եւ թե ներսից քանդեցինք մեր երկիրը։ Գլխավորապես մենք։ Մենք եմ ասում եւ սրա մեջ է ճշմարտությունը։ Մի մասը խաչագող սրիկաներ, մի մասը գողեր ու ավազակներ, մի մասը ապիկար թշվառականներ եւ չերեւաց մի բազմություն, գոնե մի խմբակ, որ վերածնվող երկրի շունչը ու բարոյական կարողությունը հայտնաբերեր։ Այսքան աղետների ու պարտությունների մեջ ոչ մի մեղավոր չերևաց։ Ոչ ոք ոչ պատասխանի կանչվեց, ոչ պատասխան տվեց։ Եվ շարունակվում է այժմ էլ նույն մարդիկը նույն ճանապարհներով։ Եվ ոչ մեկը գոնե անձնասպան չեղավ, որ ապացուցաներ, թե գոնե ամոթ ու խղճմտանք կա այս մարդկանց մեջ կամ այս ժողովրդի մեջ։ Բայց ես ինչ եմ ասում, չկարողացան գոնե վշտանալ կամ վշտացած երևալ։